Պարոն Աբրամյան, նախ այսօր դատարանի որոշման վերաբերյալ ձեր դիտարկումները եւ այն համատեքստը, որում գործում է դատարանը, ինչ սպասել հետագայում, եթե այսպիսի օրինաչափ որոշումներ են կայացվում անթաց սպասվող նույնատիպ։ Գիտեք, կողքից կարող է տպավորություն ստեղծվել, որ երբ խոսում են Արմենի կամ Արմենի գործով այս շինցու գործի մասին մարդիկ, ովքեր նրան տարիներ վեր ճանաչել են կամ ընկերություն են արել, միգուցե տպավորություն ստեղծի, որ կարող է սուբյեկտիվ մոտեցում ներկայացվի։ Բայց տեսեք, ինչ է տեսնում մեր քաղաքացին, ում 2018-ից ի վեր ներկայացրել, խափել, մոլորեսել են, որ պայքար են սկսում հանցագործության դեմ, հանցավոր էլեմենտների դեմ եւ այլն, հնչեցվել են բավականին օդիոս դեմքերի անուններ, ԵՍԿՕՄ, ԵԿՕՄ եւ այլն, եւ իրականության մեջ անազատության մեջ է հայտնվել Արմենը, մի մարդ, ում անկախ հանես թե ով ինչ վերաբերմունք է ունեցել նրա քաղաքական կողմնորոշումներին, բոլորը հարգում են որպես ինտելեկտուալի, որպես ազնիվ ու նորմալ լավ մարդու, լավ հայ տեսակի։ Հիմա բնականաբար այս դատարանը ուղիղ հանձնարարություն ունենալով քաղաքական իշխանությունից վարվում է այնպես, ինչպես քաղաքական նպատակահարմարությունն է օրվա իշխանության պահանջում, իսկ դա առաջին հերթին ենթադրում է Արմենին հնարավորինս երկար պահեր անազատության մեջ։ Սա այն ժամանակահատվածում կամ այն բարագայում, երբ նաև միջազգային տարբեր կառույցներ, հեղինակավոր քաղաքական ուժեր, նաև եվրոպական տարբեր կառույցներ են բանաձևերով, հայտարարություններով, առանձին գործիչների հայտարարություններով արձանագրում, որ Արմենիայի ազգային քաղաքական բանդարկյալ է եւ նրա անազատության մեջ գտնվելը որևէ կապ չունի իրավական որևէ պրոցեսի հետ։ Սա մեկ, եւ երկրորդը ինչ ենք արձանագրում, եթե նույնիսկ կրկին վերադառնանք հայաստանյան իրականություն, տարբեր քրեական գործերին, որոնք տարբեր անձան շուրջ ֆրում, շրջանառում է եւ այլն, նայեք ուշադիր իշխանության եւ նրանց այդ հարնշվող արբանյակների վարքագիծը բոլոր առումներով եւ կտեսնենք, որ այս իրականության մեջ այն ինչ որ տեղի ունենում, սա բացառապես պայմանավորված է քաղաքական իրավիճակներով եւ առաջին հերթին քաղաքական հետապնդումներով։ Արմենի դեպքում երկար, մեկի դեպքում միգուցե մի փոքր քիչ, բայց այն, որ բոլորին կապում է այդ քաղաքական բաղադրիչը, դա ուղղակի ակնհայտ է։ Արմեն Աշոտյանը իր ելույթում ասաց, որ դատավորն արդեն որոշումով է եկել։ Դուք ի՞նչ եք այդ տեսակետը բանաշուցել։ Միանշանակ, որովհետև այլ բան այստեղ չի կարող լինել, որովհետև այս գործընթացը առաջին իսկ օրից, ավելին ասեմ, դեռևս այդ նախաքննական փուլում չուներ իր մեջ որևէ իրավական բաղադրիչ։ Սա հիմնված էր Արմեն Աշոտյանի քաղաքական գործունեության, քաղաքական իշխանությունների տարբեր ներկայացուցիչների եւ բնականաբար վերնախավի եւ դրա գլխում գտնվողների նկատմամբ բավականին կոշտ քաղաքական գնահատականներով եւ իշխանությունը որոշել է Արմենի ազատությունը սահմանափակելով կամ ազատությունից զրկելով, փորձում է պարզապես նրան լրացնել, նաեւ դրանով վնաս հասցնելով Արմենի քաղաքական գործունեությանը, որովհետեւ Արմենը անկախանից որտեղ կլինի, եւ որպես քուսակության փոխնախագահ հանրապետական եւ նաեւ որպես քաղաքական դաշտում գործող ազգային գործիչ, բնականաբար ունի ծանրակշիռ դեր, վարքագիծ եւ բնականաբար նրա ներկայությունը քաղաքական տարբեր պրոցեսներում բավականին մեծ նաեւ թափ է հաղորդում ցանկացած պրոցեսը։ Հիմա Արմենի փորձում են այդ ձեւով խաղացնել, իհարկե լրացնել չի կարել, չեն կարող ամբողջությամբ, որտեղ Արմենը օգտագործում է իր բոլոր հնարավորությունները, այդ թվում նաեւ բանտից, հարցազրույցներով, հոդվածներով հանդես գալու եւ իր մտածումը շատ ավելի լավ եւ հարուստ ձեւով ներկայացնելու առումով, եւ այստեղ այլ բան, քան քաղաքական հետապնդումը, այստեղ պարզապես չեմ կարող ասել, Արմենը քաղաքական բանդարկյալ է, կլասիկ նաեւ առումով, եւ կրկնում եմ, որ դա արձանագրվել է ոչ միայն մեր երկրում, ոչ միայն արձանագրվել է քաղաքական առումով, դա նաեւ արձանագրված է տարբեր հանրային հարցումներով եւ նաեւ միջազգային տարբեր կառույցների եւ նաեւ տարբեր քաղաքական ուժերի կողմից արձանագրված հայտարարություններով։